ապրեք, շատ իրատեսական է։ Այնց է կարել, որ ես վերադառնամ Ղարաբաղ։ Հարց. Քանի որ դուք Եվրոպամետ մարդ եք, մի հատ թողեք բան ասեմ։ Մի հատ Եվրոպա Ադրբեջան, թե անկախ Ղարաբաղ, ո՞նց է կարել, պարոն Մանուկյան։ Պատասխանեք այդ հարցին։ Մի րոպե պատասխանեմ։ Չեք պատասխանում։ Երբ որ դուք վերադառնալու կլինեք, ասեմ պիտի մենք կբանակցենք ձեր վերադարձի հարցը։ Այդ ժամանակ կերևա ուր եք վերադառնում։ Այս ես հարց եմ։ Խոսքը գնում է հայկական Արցախի մասին։ Հայկական Արցախի, նա մինչև 23 թիվը, թե Ադրբեջանի տարածքը։ Մինչև 23 թվի սեպտեմբերը եղել է հայկական Արցախ։ Ո՞րն է լինելու։ Հայկական Արցախ։ Հա, հայկական Արցախ։ Իմ հարցին պատասխանեք։ Եթե պիտի վերադառնան հայկական Արցախ։ Հայկական Արցախ։ Որ Արցախը եղել է, նայ, Արցախը դարերով եղել է տարբեր հայկական լինի, բայց Ադրբեջանի տարածքին եղել է տարբեր ֆորմատներ, բայց եղել է հայկական, Մեսրոպ Մաշտոցի։ Հասկացա, հիմա կա, ախր ոնց կարելի է դա տենց քննարկել։ Բայց ինչ կապ ունի իմ հարցի հետ։ Հիմա ելեսի Եվրոպական պարլամենտի բանաձևն եմ գումար կարդում, գումար եմ բերում, որպես Եվրոպամետ։ Եվրոպական խորհրդարանը կոչ անում պատասխանության ենթարկել հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության ոչնչացման համար պատասխանատուներին։ Դատապարտում է Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների, կալանավորված անձանց եւ պատանդների անարդար կալանավորումը։ Պահանջում է նրանց անհապաղ ազատում։ Եվ էլ ինչ է ասում։ Ասում է, որ հայերը իրավունք ունեն վերադառնալու։ Լուրջ։ Ու Եվրոպարլամենտին ոչ մեկ չի ասում, մի րոպե լա, ուր պիտի վերադառնան։ Մի րոպե, անկախ Արցախ թե Ադրբեջան։ Դա շատ կարևոր է վերադառնողի համար, գիտեք։ Եղբայր իրավունքը արձանագրի, պահանջի աշխարհից։ Եվ իրավունքդ պահի։ Հետո։ Ոնց եւ։ Ինչ է հետո։ Հետո իրավունքդ որ կֆիքսես, կաշխատես, կաշխատես։ Գոնե, որ այդ մարդիկ չվերադառնան էլ, չէ՞, չհասնես։ Մի րոպե, լավ ես անում, որ չհասնես վերադարձին։ Գոնե չեն կարա իրանց մարդկանց վերադարձնեն ստեղ։ Դուք ինչ եք անում այսօր։ Դուք այսօր մեր սաղ զենքերը զինաթափում եք։ Սենց ձեռները բարձրացրել եք, ասում եք, եկեք։ Եկեք, ախպեր։ Մենք դա ասում ենք, որ իրանք չասեն։ Ես տենց հասկացա։ Մենք դա ասում ենք, որ այդ ուղղությամբ աշխատենք։ Տենց է պետք հասկանալ։ Բարդ հասկացողությամբ ավարտում ենք այսօր մեր եթերը, շնորհակալություն։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք 19-րդն ենք քվեաթերթիկում, Տվեք, կնվիրեք ինձ քվեաթերթիկը։ Գնացեք, սիրելի հայրենակիցներ, եւ մանդատ տվեք մեզ, որ այս գործերն անենք։